Գյումրու համայն կապետարանում կայացավ Հալդի Կոնսալտ ցամանապակ պատասխանատվության ընկերության կողմից ներկայացված Գյումրի քաղաքի Խանջան և Չայկովսկու փողոցների հաղթանակի պողոտայի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցուն հարակից այգու Աբովյան փողոցի աջ և ձախ հատվածների Աճեմյան Հանես Օղլյան Ջիվանի Տերյան և Նալբանդյան փողոցների վերականգնումի ընթացրագրի նախագծերի շրջակա միջավայրի վրա ազդեցության նախնական գնահատման հայտերի վերաբերյալ երկրորդ հանրային քննարկումը, որին ներկա էին բնակիչներ վերոնշյալ փողոցներից, որտեղ վերականգնում է սպասվում։ Բնակիչների հուզող հարցերին պատասխանեցին ծրագրի հեղինակները։ Եթե ծրագիրն ընդունվի, ապա սպասվող փոփոխությունները կօգնեն նաև Գյումրիում զբոսաշրջության զարգացմանը։ Նշենք, որ սպասվում է ևս երկու հանրային քննարկում։ Բոլոր փողոցներում նախատեսված է ամբողջովին վերականգնել ճանապարհային ծածկը, լիարժեք նոր ճանապարհային ծածկ նախատեսել, գոյությունեցողը հեռացնել, նորը տեղադրել։ Նախատեսում ենք բոլոր հետնյութների համար նախատեսվող մայթերը վերականգնել ամբողջովին նոր սալիկներով։ Միևնույն ժամանակ նախատեսված է բոլոր ինժեներական կոմունիկացիաները, որոնք գտնվում են վերգետնյան ճանապարհների ճակատին, շենքերի ճակատին, նախատեսում է հիմնականում որտեղ հնարավոր է գազ, լույս, ջուր կոմունիկացիաների վերատեղադրում, այսինքն ցանկալիա, որ դրանք վերատեղադրվեն մայթերի տակ կամ ճանապարհի տակ։ Նախատեսվում է Սուրբ Ամենափրկիչ տարածքի լիարժեք բարեկարգում և շատրվանների վերանորոգում, նոր շատրվանների տեղադրում, նոր սիզամարգերի մեծացում, կանաչապատում և բոլոր հարակից փողոցի, Աբովյան հարակից փողոցի լիարժեք բարեկարգում։ Բարեկարգվելու են ուրեմն զբոսաշրջության ենթակառուցվածքները, ճանապարհների վերակառուցումը տեղի ունենալու, ինչպես նշեց իմ գործընկերը, բոլոր արտաքին կոմունիկացիոն ցանցերը տեղափոխվելու են ստորգետյան դարձնելու, ցանկանայի նաև ավելացնել, որ Սույն ծրագրի շրջանակներում նախատեսվում է նաև սակավ շարժունակություն ունեցող մարդկանց համար նախատեսել համապատասխան կահավորանքով ճանապարհներ։ Ծրագիրը պարտադիր վերահսկող ինժեներա ունենալու, որը կզբաղվի հենց այս ծրագրով, և ամիսը նվազագույնը երկու անգամ այցելելու Աշին հրապարակ, որակի հավաստիանալը, որ որակյալ է իրականացվում, և նախագծին համապատասխան ունենալու ենք հեղինակային վերահսկողություն, և հետևելու են, որ նախագծին համապատասխան իրականացվեն աշխատանքները, նաև տեղում լինելու է տեղ հսկող